մտքը զելզել դրա ցար ասեն գոնրով որ հարց մանկանա վարալա հարց խալքի մոտ ռոզ նորար լծը արա նարժունը զարգեցե վարա վերսես ասֆալտի քաղաքարես ցենտրալու գզազերո յանկե վիմոս է էսա ավխելա որը ծովերի ու արես բեժդացովի դա քնար գեկուցի չէ քարագաուլի ճաշալնուցի Համանգան այմիտրով է, ուղիտեպա, չկարավեր գազահատ գիլդելի, տակսի ուարի, տակսի ուղիտեպա, չինա սրապատնամի իխանոյք միտրտեպա, ավտովուսից կետարիս։ Թուր ամի ասախաոս խելիսուպլեպիս ումոգվետովաս, թու ռայիմ եմ մետխոյ Այ արիս այս գզա, խարագահոլիս գզա, գզա ռոմելից ակավշիրեպս խարագահոլից ծենտրտան սախեմցիպով միշնոլովիս ատ կիլոմետրս մոյիցավս դա խետատ ռամդգոմարյովա։ Խարագահոլ է լեպս, խարագահոլիս ռայոնիս միուդեպար Այս գանգոս խովեպս, կարտուլի ոտցներպիսական, սակմիս կետեպիս ունարի դա ումոգվե դոբա։ Որետա չուտ մեծ լանդի արունը կոպիլի ու արձետի սոպելի կվեկանաշի ռոմելից արիքնելու դա ուզուրան կոպիլի մաղալի խարիսխիս ասպալ